Սիրելի հայեր, վաղուց արդեն եկել է համախմբվածության ժամանակը։ Մենք պետք չէ մոռանանք, որ մեր նախնիների կերտած հայրենիքը հայկական լեռնաշխարհն է, և պետք է ազգովի տեր կանգնենք մեր հայրենիքին։ Մենք պետք է պատասխանատու լինենք պատմության էջերում թողած մեր նախնիների անցյալի և մեր ապագա սերունդների առջև։ Մենք ենք, որ պետք է այսօր հայ ազգային համախմբվածության շնորհիվ միասնական կամպ դրսևորելով վերականգնենք Արևմտյան Հայաստանը, Հայաստան պետության տարածքային ամբողջականությունը, հայիս հայեցի կերպարն ու ինքնությունը։ Հայերը հայկական լեռնաշխարհի բնիկ ազգեր են։ Հավատացած եղեք, որ բոլոր այն խոսքերը կամ թղթի վրա գրված այն տողերը, որոնք դարերի ընթացքում միայն պահպանվում են արխիվներում և գտնվում են փականների տակ, առանց իրագործման ոչինչ չարժեն։ Սիրելի հայ ժողովուրդ, մենք բոլորս քաջ գիտակցում ենք, որ միայն միասնականության, համախմբվածության շնորհիվ կլինի հայոց ազգի հզորացումը։ Մեզ պետք է համախմբվել և ուսուսի տված պայքարել հանուն հզոր հայրենիքի։ Այսօր եկել է ժամանակը, որ լրջորեն գիտակցենք մեր անելիքների և աշխատանքների մասին։ Մեզ բաժին ընկած Հայաստանը այսօր գտնվում է օտարի ձեռքում, որը պահպանում ենք մեր հիշողությունների մեջ, պահպանում ենք որպես վաղ անցյալի իրականություն, մեր նախնիների կերտած հայրենի Հայաստանը։ Հայաստան ասելիս մենք պետք է քաջ գիտակցենք, որ պետք չէ սահմանափակվենք Հայաստանի Հանրապետությունով, այլ լցնենք Արևմտյան Հայաստանի, Արցախի, Նախիջևանի տեսլականով։ Սա է մեր հայրենի Հայաստան պետությունը։ Հայազգն այսօր ունի այդ տեսլականը իրականացնելու մեծ հնարավորություն, թիկունք կանգնելով Արևմտյան Հայաստանի Հանրապետության պետական կառույցներին, առաջին քայլը ընդունել Արևմտյան Հայաստանի քաղաքացիություն, և այս քայլով ապացուցել, թե որքանով է հաստատում իր Արևմտյան Հայաստանի զավակ լինելը, և որքանով է տեր կանգնելու հայոց ազգային շահերին ու իրավունքներին։ Սիրելի հայեր, մեկ դարի վեր մենք ապրում ենք հայոց լեռնաշխարհի մի փոքրիկ անկյունում, որը կոչվում է Հայաստանի Հանրապետություն, որին կոչում ենք մայր հայրենիք, ինչպես միայնակ մայրն է փաղաքշում իր զավակներին, իսկ մենք, որպես որբացած մանուկներ, միայն փարատվում ենք նրա սիրուց, սակայն քաջ գիտակցում ենք, որ ունենք նաև հայրենի Հայաստան, որը պատերազմում գերի ընկած որդու պես սպասում է իր որդիներին գերությունից ազատվելու համար։ Սա Հայաստան պետությունն է, Արևմտյան Հայաստանը։ Սիրելի հայրենակիցներ, պետք է միասնաբար համախմբված պայքարենք հանուն հայրենիքի և հանուն հայության իրավունքների։ Սիրելի հայ ժողովուրդ, տարագիր սփռված հայություն, եկել է ժամանակը համախմբվելու։ Սիրելի հայ երիտասարդներ, այսօր ժամանակն է համալրելու հայության այն հատվածի շարքերը, որոնք իրենց կյանքն են նվիրել և նվիրում են հանուն հայրենիքի ազատագրմանը, հանուն վաղվա հայրենիքին, որին մոտ ապագայում ազգովի պետք է վերատիրանանք։ Սիրելի հայրենակիցներ, սկսած 17 դեկտեմբեր 2004 թվականից Շուշիում հիմք դրվեց Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը, այն ազգային խորհուրդը, որ իր վրա վերցրեց թե Արևմտյան Հայաստանի և թե Արևմտյան Հայության իրավունքների պաշտպանությունը։ Տարագիր հայ ժողովրդի միասնական կամքը արտահայտելով հայտարարում ենք, մարդու իրավունքների հռչակագրի համընդհանուր սկզբունքներին և առհասարակ միջազգային իրավունքով ընտրված չափանիշներին հենվելով, ժողովուրդների ինքնորոշման իրավունքը կիրառելով, արդարության վրա հիմնված ժողովրդավար ընկերության հաստատումը հետապնդող ազգի վերակենդանացման գործընթացի մեկնարկը։ Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը հիմք դրեց Արևմտյան Հայաստանի Հանրապետության բոլոր պետական կառույցները։ Երկար ուձիկ տարիների չարչարանքների շնորհիվ ստեղծվեցին Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահական խորհուրդը, Արևմտյան Հայաստանի Հանրապետության գործադիր մարմին կառավարությունը,
Արևմտյան Հայաստանի Հանրապետության օրենսդիր մարմին ազգային ժողով խորհրդարանը, որը 2018 թվականի նոյեմբերի 22-ից դեկտեմբերի 1-ը ընկած ժամանակահատվածում երկրորդ անգամ իրականացրեց խորհրդարանի ընտրությունները և ընտրվեցին 77 պատգամավորներ աշխարհի տարբեր անկյուններից։ Հունվարի 18-ից 20-ը 2019 թվականին տեղի ունեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության խորհրդարանի երկրորդ գումարումը։ Երկրորդ գումարման ընթացքում Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորները ընտրեցին խորհրդարանի նախագահին։ Երկրորդ գումարման ժամանակ երկրորդ անգամ 5 տարի ժամկետով պատգամավորների կողմից ընտրվեց Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահը Արմենակ Վրեժի Աբրահամյանը։ Նախագահի առաջարկով Գառնիկ Սարգսյանը դարձավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության գործադիր մարմնի կառավարության վարչապետ։ Սիրելի հայրենակիցներ, հպարտ եմ, որ հայ եմ, հպարտ եմ, որ կերտում եմ հայի տեսակը։ Հայը մի տեսակ է, որ ոչ մի ազգ չի կարող համեմատվել հայի հետ, և հավատացած եմ, որ մեր միասնականության շնորհիվ մենք կհասնենք մեր բաղձալի նպատակներին։ Ավարտելով խոսքս, անդրադառնում եմ հայոց մեծ զորավար Անդրանիկի հետևյալ խոսքերին. «Ամեն հայ, եթե իրեն համար ապրելու մասին չմտածեր, մեր աղետներու մեծ մասը պակաս կլիներ»։ Երբ որ իրիկունը գլուխդ բարձին կդնես, որ քնես, մի քիչ մտածիր ազգիդ մասին։ Հարգանքներս իմ հայ ժողովրդիս։